Hamova bidzik. Enelish Khan. Sochnia. Ah, sochni nel bana. Pslinkas vetarav. Hi? Yesim ne. Mijevi. Ha, yeselem telel. Mi hroch peruni, enkesh taveri 2 kilo mandarina tenemer. Men menak. Utam vekenam. Kokhkin krtnam yerkhishchure khinalov asm cher mi dili melez rekhintam. Görbe görlina. Inchara. Watch me ban. Բայց ես չանդ կախարել։ Ուղղակի մտիկ եմ անում։ Սաղի տաճկը էս սիմինդի վրայա, դու իր պակաս։ Որուտ ես պրծնես, խնդրեմ եմ, կտաս կոթրոջի սոկը քաշեմ։ Հոպ, հոպ, արա, կարողա՞մ եմ խիկիլուխեն գստի կաղնած 2 ժամա։ Կոթրոջը արդեն բրոնի արածա, մենք դենք հերթով սոկը քաշիլ։ Լավ արա, ես ռեխու քաշածը ինչ պետք ալի, հիլարա քաշի նոր ձեզ կտա։ Վախ, ես ինչ նապորա, անտիր, անտիր։ Մամա որ եկելա տեսել, լվացանում ու լղանում եմ, է, մեի դս պրիլդի։ Բայց դե մին էքստրիմը պետք է, էլի։ Լովիկ! Ույ, եկավ, թրանք։ Բարսիկ թինգը դու, այդ է, ույ, լսրա չանգերին, այ, կտարվես դու։ Լովիկ, բոլա չնգլը հարես էտ կատվին։ Ադե մամա սիրիմ եմ, էլի, բոլա շատանների սուրելա, է, կատարվես դու։ Անացիլ դիաբ եմ ուրազ։ Ադելավ էլի ման բրախի, անլիզու հայվանա էլի հիլա մի քիչ փաղակշեմ իրան լավը զգա։ Հանգիստ, հանգիստ, հանգիստ։ Սմադրիտի, լեապարդ։ Լովիկ, էդ ինչ ես անամ։ Համ ձմեր ու կեմ ուտամ, համ կենթանիների աշխարհն եմ, համ մտիկ անամ, մամա։ Մտիկ արա, որ մերոնց ցույց տան, ձեն դու կամ ես էլ մտիկ անեմ։ Չէ, առայժմ ես շակալ հովազներին են ցույց տալի։ Բարի երեկո ձեզ։ Բարի գնցես։ Հարգելի Լովիկ, մենք տեղեկացել ենք, որ դուք շատ տաղանդավոր երիտասարդ նկարիչ եք։ Որ ոճում եք նկարում։ Ես նկարում եմ ամբողջովին նոր ոճում, որը կոչվում է մխտըր։ Մխտըր։ Այո, մխտըր, դա իմ կողմից հորինված ոճ է, իմ սեփական ոճն է։ Ինչ ես կլտապդ մեծարատի ծաղը մարա, կարող տեղը չես բերում։ Դե կկենամ ես այրես միրես հտ կմխտրեմ։ Չէ, կներեք, ես ուղակի առաջ անգամ եմ լսում այդ ոճի մասին։ Բա հենց է տա է աղբեր օրիգինալ վիճակը։ Լավ, իսկ հիմնականում ինչ գույներով եք աշխատում։ Սև ու սպիտակ, էլի բրատ, տղավարի։ Իսկ ինչպես եք մագագրում ձեր աբստրակտ նկարները։ Իմ բոլոր նկարների աջ անկյունում գրված է հորքուրի փխրուն։